Եվ դու որդիակ իմ սողուն ճանաչիր քո հոր Աստծուն եւ ծառայիր նրան կատարյալ սրտով եւ հոժար կամքով, որտեւ Տերը քնում է բոլոր սրտերը եւ գիտի խորհուրդների բոլոր միտքը. Ասա Աստված իմ խորհուրդների միտքը գիտի. Բայց ասում ա դու ծառայիր քո ամբողջ հոգով սրտով եւ քո ամբողջ էությամբ ինձ, հալելույա, ամեն, որտեւ Աստված գիտի քո շարժառիթը. Աստված գիտի քո բոլոր քայլերը, ինչ ես ուզում այսօր Աստծուց ստանաս։ Փառք Աստծո։ Այ հիմա ես զգում եմ, որ հա, մի հատ հետաքրիր բան աստե կատարվում հոգևոր, հա, որ Սատանան ամեն ինչ անում է, որպեսզի քո միտքը կախած պահի։ Ասա այսօր ռեստարտ անելու Աստված, ձիր ձեռըդ, գլխիդ, որ ես մտնեմ օրհնության մեջ, հերիքա, այս տառապանքների ու այս գրես անազատության մեջ գտնվեմ։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Մինչև այսօր, եթե դու հարցերը չեն լուծվի, այսօր Աստված ուզում է, ես քեզ մարգարեական խոսք եմ ասում, այսօր Աստված ուզում է, որ դու իրա միտքը առնես եւ դուրս գաս այն իրավիճակից, որի մեջ հայտնվել ես։ Այսօր մեկը չի սիրում, մեկը չի ներում, ու գիտես ինչ ա, միշտ հիշեցնում ա այն ամեն ինչ, որ քո նկատմամբ բարել են։ Ատենց ա թե տենց։ Հիշիր, որ Աստված ինչ կար անի այդ մարդու հետ, որ ամեն բան փոխվի։ Մի հատ քուրիկ հետ խոսում էի, աշխարհիկ էր, ինքը ասում է, իմ ամուսինս ինձ այնքան ծեծե, ամեն անգամ, երբ որ ես իրա դեմքին նայում եմ, հիշում եմ, թե ինչքան ծեծե, էլ չէր ծեծում։ Հետ հիշում եմ, մեջս տակնու վրա է առնում։ Ով է հիշեցնում։ Ինչի համար է հիշեցնում, որ բերի, գիտես, փոխհարաբերության ոչնչացմանը, որ սերը կորի։ Հիշեն, այս մարդը իմ մասին մի բան խոսացել է։ Գիտեք, սիրելիս, այն չի, որ ես մի անգամից եմ ազատվել, ես ես վերջում եմ ազատվել այդ բոլորից, այդ դաշտն վերջում եմ մաքրել, այդ քարերը ես վերջում եմ մաքրել, ես 30 տարի ծառայում եմ Տիրոջը։ Բայց Տերը հատիկ-հատիկ ցույց է տվել, ասել է, այստեղը մաքրի, գնացել եմ, մաքրել եմ։ Ըստ էվ վիրավորոնք ա եղել, գնա հանի այդ քարը, դրա տեղը սերմ եմ գցելու։ Ասա Աստված սիրո սերմ ա գցում այդ քարի տեղը, որտեղ որ դու հանել ես, ու ինքը ծլելու ա, քարի վրեն չի ծլելու։ Փառք Հիսուսին։ Ասա այսօր հզոր ա, ժողովան պետք փոխվի, Աստված փոխելու է մեզ, հալելույա։ Փառք Աստծո, հալելույա։ 29-րդ գլուխ, 18-րդ խոսքից, ով Տեր մեր հայրերի, Աբրահամի, Իսակի և Իսրայելի Աստվածը, պայիր Սահավիթյան քո ժողովրդի սրտի խորհուրդների այս միտքը, հալելույա։ Ասա նոր միտք, որ Աստված պահելույա մեր սրտերի մեջ։ Ասա Տեր ինձ նոր միտք տու, որը պահվելույա իմ սրտի մեջ Հավիթյան։ Փառք Հիսուսին։ Բացացած ձեռքերը տարա, ասա Աստված ինձ նոր միտք տու, որը տա իմաստություն իմ սրտի մեջ ու լինի պահված, միշտ միտքս բեր, հա, որ դու ես ամենակարողը, որ դու ես հրաշագործը, որ դու ես իմ բժիշկը, հալելույա, դու ես ինձ ներողը, դու ես ինձ սիրողը, որ դու միշտ իմ հետ ես, հալելույա։ Գիտես, Սատանան գալիս ասում է, դու մենակ ես, դու չես կարա, դժվար ա, գնա, հա, արա, այն օրը մի հատ հետաքրիր բան էր, հա, մարդիկ մտածում են, որ գիտեք, ստես մի հատ բան ա, որ Տերը անում ա, հալելույա, ինչ որ դու խոսես, մեկը կգա ու քո խոսացածը կպատմի քեզ, հենց քո մոտ, ու դու կմտածես, որ ինչ որ մեկը խաբար ա տվել, հանգացնես, չմտածես, որտեղ հոգին ա հայտնողը, ստես դու հոգին հայտնում ա քո խորհուրդները, քո միտքը գիտի։
Գիտեք, երբ որ փարիսցիները միտք էին առնում, Հիսուսը գալիս էր ու խոսում էր, ասում էր, ինչի էդ միտքն առաք, ինչի էք մտածում, հիշում եք, ասես, խեք մտածում, որ ինձ սպանեք, ով ձեզ էս միտքը տվեց, ասես, մենք այդպես բան չենք արել. Ու այսօր շատերին մոտենում ես, ասում ես, խես ես ձևի մտածում, ասում ես, այս բան չեմ արել, բայց 100%-ով դրա մեջ ա։ Ես այս բան չեմ մտածել, մտքիս էլ չի եղել, բայց լավ էլ մտքի տեղել ա։ Որ կողմում ենք մենք, որ կողմն ես ուզում կանգնես։ Հերիք ա մտածես։ Ասմա հոգս անելով, մտածելով, կարաս ինչ-որ բան փոխես, եթե ստեմ մեկը կարա փոխի իրա կյանքը, իրա մտածելով, ինքը լրիվ սխալվում ա, գնա սիրի, գորգուրի, ամեն ինչ արա, գնա կամպրամիսի, չես կարլը փոխես, ավելի ա վատանալու, բայց եվ որ դու ասում միտքն ես տանում, այդ իրավիճակը դուրս գալու համար, այդ իրավիճակից, 100%-ով դուրս ես գալու, 100%-ով, փառք Հիսուսին, գիտես, Հիսուսը շատին կերակրեց, շատ, հիշում եք, այդ 5000 հոգու կերակրեց, կարդացել ես այդ տեղ, ով ա կարդում աստվածաշունչ, վերջի անգամ երբ ես կարդացել, հլե հիշի, աստվածասման հլե հիշի, միտքդ վերել ես, որ դու պետք ա կարդայիր։ Միտքդ վերել ես, որ պետք ա աղոթեիր։ Եկ էլ ա գոնե, մտածել ես երեք։ Հիմա ես ասում եմ են ինչ-որ հոգին ինձ ցույց ա տալի։ Երեք, ասա երեք, ստե լիք մարդիկ կան, որոնք սկին միտք էլ չեն արել, չեն էլ մտածել, որ աստված կա։ Որտեւ այնքան զբաղված եք եղել, այնքան զբաղված եք եղել, որ ձեր միտքը լրիվ ուրիշ տեղ ա եղել, փող, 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 աշխատանք, փող, հարստություն, ոսկի արծաթ, աստված ասում ա ոսկին, ասա աստված ասում, ու արծաթը իմն են, ասա խաղությունն ու ուրախությունը աստուն են, օրհնությունն ու կյանքը Հիսուսինն են, ես ինչ ես մտածում, ով քեզ ես ձևի խապեց, հալելույա, հեջ եղենա, որ դու նստես ու լուրջ մտածես, ու խնդրես ասուն աստված, ասես, աստված ջան, ինձ միտք դու, որ ես ճիշտ մտածեմ, ենքան մարդիկ կան, որոնք, որ գիտես, իրանց սխալ մտածելակերպի պատճառով տուժում են, ընգնում են, չեն կարում վերականգնվեն, չեն էլ գնում հարցնեն, ասեն, ոնց անեմ, որովհետև չեմ կարում, ասա աստված, խորհրդավոր միտք կտա, որ կարողանաս դուրս գաս, իմաստուն միտք, փառք Հիսուսին, ասա փառք Հիսուսին, կամ աստված մի հատ հրաշք անում, մոռանում ես, որ այդ հրաշք արել ա, ավելին ես ուզում, ավելին ես ուզում, այն մարդ հլը ես մի հատին գոհացի, ես մեկին ասա փառք ես Տեր ջան, ես ամեն ինչ կանեմ իմ ամուսնու ձեռքերը բարձրացնելու համար, ինքը որոշում ունի ու իրա որոշումը ես տեսան, որ կարում ա որոշում կանցնի քեզանով, բայց որովհետև իմ ջանքերով չեր ելնում, բայց քեզանով եղավ, ու ես շնորհակալ եմ Հիսուս ջան, որ իմ ամուսնուս դու տվեցիր շնոր դուրս գալու դրանից, միտք, որ այլևս ինքը ուրիշ միտք չունի, հա ես եմ տղամարդը տան, այլ ասում են, չէ, կեսս էլ կա, ու աստված ինձ ասել ա, հիմա բոլոր տղամարդիկ թող ասեն, աստված ինձ ասել ա, որ ես բարձր ասա, ասա, տղամարդիկ թող ասեն, ասա աստված ինձ ասել ա, որ ես սիրեմ իմ կնոջը, ոնց որ Հիսուսը սիրեց եկեղեցին, հիմա քույրիկները թող ասեն, ասա աստված ասել ա, որ ես հնազան դնեմ իմ ամուսնուն, ոնց որ աստված ասե, փառք Հիսուսին, դու ասեցիր։
դրամար միշ միտք դբեր, հիշի, միտք ունեցի, ամեն, ախր աստված ասել է, որ իմ կնգան պտի սիրեմ, հա ճաշի եպ է լավա արե, գնա խորված բեր է տորն էլ կյաբապ, ես կես սիրում եմ, չեմ ուզում, կամ գնա մի օր տենց արա, հալելույա, հասա չեմ ուզում, որ կուխնյայում լինես, այսօր իմ հետ եղի, արի իրար հետ նստենք, հալելույա, եղենա, կաստ է մարդ տենց, որ արելա, Փառք Հիսուսին ձեր համար, կանք ին, որ երբ որ ամուսինը հոգնած գալիս է, չի նայում, փող բերես, չբերես, այլ տազիկը բերում դնում, ասում արի ոտերդ հոգնած են, մի հատ ոտերդ լվանամ, հիմա կասեք էտի հին դարերի բանը, դա սրբությունը, դա հարգանքը, դա սերը, Փառք Հիսուսին, ասա Փառք Հիսուսին, մոռացել եք, թե աստված ինչ ա ուզում, հալելույա, արեք բացենք Մաթեոս 16-րդ գլուխ. Յոթերորդ խոսքից. Իսկ նրանք իրենց միջումը միտք էին անում և ասում, թե հաս չենք վերառել. Գիտես ով էին միտք անում, աշակերտները. Մտացում են, հաս չենք վերառել. Ու այսօր շատերը մտացում են, բա ստենց ոնց կլինի. Ասա իմ մտքերը, սա Աստված գիտի, բա ոնց կլինի, կլինի, տենց կլինի, ընտանիքը կվերականգնվի, ասա իմ ընտանիքը վերականգնվելու է, իմ երեխեքը օրհնվելու են, իմ բարեկամների հետ փոխհարաբերությունները ճշտվելու են, նորից ասա, իմ աշխատանքի տեղը, իմ աշխատանքը գնահատելու են. Փառք Հիսուսին, ամեն, հիշում եք Դանելին, կարդացել եք Դանելի մասին, ով ա կարդացել Դանելի մասին, ասմա թագավորի միտքը բերվեց, թե ոնց անի, որ Դանելին ազատի, ստես, Եզրասի մեջ ասմա թագավորը, թագավորի միտքը նորոգվեց, որ ինքը օգնի մեզ Տիրոջ տաճարը կառուցելու համար, ասա այսօր, աստված կխոսեն մարդկանց մտքերի հետ, որոնք ինձ կորտնեն, ասա իմ աշխատանքը կգնահատեն և շնորհակալ կլինեն, բայց եթե դու շնորհակալ չլինես, ով քո համար շնորհակալ կլինի, դու շնորհակալ ես լինում նրանից, ով որ քեզ միտքը տալի ճիշտ, ամեն, գնում ես իմ աստուն հոգով լցված, կատարում ես աստծո կամքը և նրա աշխատանքը, աստված էլ, ասա աստված էլ, իրա խոստումքն անում մարդկանց սրտերը և նրանց մտքերի հետ աշխատելը, Փառք Հիսուսին, այ գիտես ժամանակ չունենք, այնքան զբաղված ենք, չասեք խնդրում եմ ձեզ, երբ որ շաբաթը գալիս է ու դու գիտես, որ կիրակի օր պետք ասի եկեղեցի, ոչ մի բանի ամասին մի մտածի, միտ կար կիրակի օրը գնալու եմ, խոսք ունի Աստված ինձ համար, հալելույա, Աստված ինձ համար խոսք ունի, ինքը դուրս անելու ինձ, ինքը ասել է, մի թող ինձ, ես քեզ սպասում եմ, Փառք Տիրոջը, հալելույա, եվ տեսեք ինչ անում, ասում Հիսուսը, եվ Հիսուսը այս իմանալով ասեց, որդից իմացավ, որ նրանք մտածում էին մենակ, բայց Հիսուսը իմացավ նրանց մտածելակերպը, նրանց միտքը, ասա Տերը գիտի իմ միտքը, հեսա շուտ պրծնեմ, փախնեմ, հետամ գործեր ունեմ լիքը, չը մտածես է ձևի բան, ասա Տեր իմ միտքը գալիս է, են բոլոր հրաշքները, որոնք դու արել ես քո ժողովրդի համար, ու իրանք իրանց միշտ միտքը բերել են այն ամենը, ինչ որ դու ասել ես ու արել ես, հալելույա, ամեն, ես ազատ եմ, ասա ազատ եմ, Սատանը դու չես կարա մոտենաս իմ մտքին, հանի են ամեն միտքը, որը քեզ տարապեցնում է, որը քեզ ճնշում է, որը քեզ հիշեցնում է, են բոլոր դժվարությունները, որոնք դու անցել ես, ասա Աստված ապագա ունի իմ համար,
Այս զարման մոծը քնած ես, ասա Աստված, ապագա ունի, ինձ համար, հինը չեմ հիշելու, միտքս էլ չի գալու, իմ ձախողումները չեմ հիշելու, բարձրացած ձեռքերդ ասա, իմ ձախողումները այլևս չեմ հիշելու, որտեղ Տեր ինձ նոր միտք ա տալիս, նայելու առաջ, դեպի հաղթանակ, Այս արեցի չստացվեց, են մի բան արեցի չստացվեց, մի մտածի ստացվելու է Աստված ասում է, ինձ հավատացողը, ասա ինձ հավատացողին, Աստված ասում, իրան հավատացողին, ամեն բան, հնարավոր է։